Բարի օր, Ազատություն TV-ի ուղիղ եթերը լուրերի թողարկումն է շարունակում։ Բաքվի և Ստեփանակերտի միջև միջազգային մեխանիզմ ստեղծելու շուրջ պայմանավորվածության հարցը Ադրբեջանի ու Հայաստանի միջև նոր բանավեճի թեմա է դարձել։ Երեք անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հայտարարել է, որ Ղարաբաղի հայերի իրավունքներն ու անվտանգությունը միջազգային հովանու ներքո քննարկելու պայմանավորվածություն է ձեռք բերվել նրա հետ Վաշինգտոնում բանակցած Ադրբեջանի նախագահի օգնականը հերքել է։ Գրիգորյանը այսօր կրկին պնդել է իր հայտարարությունը։ Պաշտոնական Բաքուն ու Երևանը միմյանց մեղադրում են իրականությանը չհամապատասխանող հայտարարություններ անելու համար։ Նախ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը երեկ հայտարարեց, թե Վաշինգտոնյան հանդիպմանն ինքն ու Ադրբեջանի նախագահի օգնականը համաձայնել էին ստեղծել միջազգային մեխանիզմ, որի շրջանակներում Ստեփանակերտն ու Բաքուն պետք է քննարկեին Ղարաբաղի հայերի իրավունքներն ու անվտանգությունը։ Հիքմետ Հաջիևի արձագանքը ճուշացավ, նա կեղծիք որակեց Գրիգորյանի հայտարարությունը, պնդելով, թե միջազգային մեխանիզմ ստեղծելու որևէ համաձայնություն ձեռք չի բերվել։ Ավելին շեշտեց, թե սեպտեմբերի 27-ին Սպիտակ տանը Միացյալ Նահանգների նախագահի անվտանգության հարցերով խորհրդական Ջեք Սալիվանի կազմակերպած հանդիպմանը ևս մեկ անգամ շեշտել են, որ Ադրբեջանը չի քննարկելու Ղարաբաղում ապրող հայ բնակչության անվտանգության և իրավունքների հարցերը որևէ միջազգային գործընկերոջ հետ, և որ դա իրենց ներքին գործն է։ Այսօր արդեն Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հերքեց Հաջիևի խոսքերը, պնդելով, թե պայմանավորվածությունը ձեռք բերելու ժամանակ սենյակում մենակ չեն եղել։ Ինձ երբեմն թվում է, թե կան բաներ, որոնք հնարավոր չի հերքել, որովհետև բազմաթիվ փաստական տվյալներ կան, բանակցությունները, որ ընթացել են սենյակում, միայն հայկական կողմը չի եղել, ամերիկյան կողմն էլ եղել, և կա արձանագրություն դրա մասին, որի մասին ադրբեջանական կողմը տեղյակ է, և ես զարմանում եմ, որ հերքվում է փաստված բաներ։ Առ այսօր հայկական կողմը հրապարակային չէր հայտարարել, թե Ադրբեջանի հետ կոնկրետ պայմանավորվածություն կա Բաքվի և Ստեփանակերտի միջև ուղիղ բանակցությունների համար միջազգային մեխանիզմ ստեղծելու հարցի շուրջ։ Պաշտոնական Երևանը միայն նշում էր, թե այդ խնդրի շուրջ քննարկումներ են ընթանում, և որ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրում Ղարաբաղի հարցը չպետք է ներառել։ Այսօր արդեն Արմեն Գրիգորյանը փակագծեր բացեց, ասելով, թե ինչու էին որոշել խաղաղության պայմանագրից դուրս թողնել Ղարաբաղի հարցը։ Ինչու է հայկական կողմը եկել այն եզրակացության, որ այդ հարցերը տարանջատված մնան, որովհետև երբ որ մենք Վաշինգտոնում քննարկումներ ենք ունեցել և ավելի հստակություն է ստեղծվել միջազգային մեխանիզմի ստեղծման վերաբերյալ, մենք մեր հավանությունն ենք տվել, որ հարցերը տարանջատվեն, բայց երբ որ միջազգային մեխանիզմի վերաբերյալ որևէ հստակություն չկա, ապա դա դժվարացնում է հայկական կողմին խաղաղության պայմանագրի մասով առաջ գնալ։ Ղարաբաղյան հարցը ադրբեջանական կողմի համար դարձել է փիղը սենյակում, այսինքն խնդիրը կա, բայց փորձում են ձևացնել, որ այդ խնդիրը չկա։ Բաքուն կրկին խոսում է Զանգեզուրի միջանցքի բացումից։ Զանգեզուրի միջանցքի բացումը մեծ խթան կհանդիսանա Ադրբեջանի զարգացման համար, հայտարարել է այդ երկրի վարչապետը։ Բաքուն մշտապես պնդում է, թե Երևանը պարտավորվել է Լաչինի միջանցքի օրինակով Զանգեզուրով միջանցք տրամադրել, Ադրբեջանին ինչն առանց մաքսակետերի տեղադրման թույլ կտա ուղիղ կապ հաստատել Ադրբեջանի արևմտյան շրջանների և Նախիջևանի միջև։ Երևանը հերքում է, թե նման պարտավորություն է ստանձնել, շեշտելով պատրաստ է հաղորդակցությունների ապաշրջափակմանը, բայց հարգելով երկու երկրների ինքնիշխանությունը։ Կրգստանի մայրաքաղաքում անցկացվում է ԵՏՄ ղեկավարների այս տարվա վերջին հանդիպումը, որին կհաջորդի Փաշինյան-Պուտին դեմ արդեմ զրույցը։ Ինչպես դրա ժամը, այնպես էլ օրակարգը մինչև այս պահը չի բացահայտվել։ Բիշկեկում մեկնարկել է Եվրասիական միության առաջնորդների հերթական հավաքը, որի շրջանակներում այսօր Հայաստանի վարչապետը դեմարդեմ կհանդիպի Ռուսաստանի նախագահի հետ։ Մինչ այդ ղեկավարները հանդիպել են ընդլայնված ձևաչափով և մեկը մյուսի ետևից պնդել, թե չնայած աշխարհում և տարածաշրջանում առկա մարտահրավերներին, իրենց հաջողվել է ԵԱՏՄ շրջանակներում գրանցել էական հաջողություններ ու ձեռքբերումներ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն օրինակ մատնացույց է արել առևտրի աճը, փաստելով Հայաստանի և Եվրասիական միության երկրների միջև ապրանքաշրջանառությունը այս տարվա հունվար-սեպտեմբերին կազմել է ավելի քան 3 միլիարդ դոլար և նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աճել մոտ 80%-ով։
Он кассац карели арзанагрел, вор мэр хаматэх джанкэрэ бэрум эн горцнакан арсункнэри, ев мэнк згум энк интегирман дыракан аздэцюцюна. Инчэ хнаравур э дарну миюцян антам еркэрнэри лав хамакаркваз пох горцакцюцян шнориф. Օգտվելով առիթից, թույլ տվեք ևս մեկ անգամ հաստատել հայկական կողմի հավատարմությունը ԵԱՏՄ մասին պայմանագրի հիման վրա ամրագրված սկզբունքներին ու նպատակներին և բոլոր անդամ երկրների հետ ակտիվ փոխգործակցության պատրաստակամությունը, իշխան եվրասիական ինտեգրման հետագա խթանման։ Խոսելով առաջնահերթությունների մասին, Հայաստանի վարչապետը կրկին կարևորել է գազի ընդհանուր շուկայի ձևավորումը։ Մի հարց, որի մասին Փաշինյանն այս հարթակում խոսում է պաշտոնը ստանձնելուց ի վեր, փաստաթղթային քննարկումներից բացի, սակայն գործնական քայլեր այդ ուղղությամբ դեռ չեն արվել։ Բոլորովին այլ են Բելարուսի նախագահի թվարկած առաջնահերթությունները։ Ալեքսանդր Լուկաշենկոն մասնավորապես պնդեց, թե պետք է հրաժարվել ամերիկյան դոլարից և փոխադարձ առևտրում անցնել ազգային աշույթ։ Необходимо во что бы то ни стало оздоровить кровеносную систему нашего Союза. Я говорю о финансах. Уже всем понятна эпоха доминирования доллара. Պետք է ամեն գնով առողջացնել մեր միության արյունատարանոցները, ես խոսում եմ ֆինանսների մասին։ Արդեն բոլորի համար հստակ է, որ դոլարի գերակայության դարաշրջանն ավարտվում է, եւ ապագան այն միություններինն է, որտեղ հաշվարկները կարվեն ազգային աշույթներով։ Ռուսաստանն ու Բելարուսն արդեն հրաժարվել են դոլարային հաշվարկներից։ Այս առաջարկներից որևէ մեկի մասով, սակայն, որոշում չի ընդունվել, առաջնորդներն առայժմ հավանություն են տվել միայն Արաբական Միացյալ Էմիրությունների հետ ազատ տնտեսական գոտի ստեղծելու շուրջ բանակցություններին։ Ընդլայնված կազմով հանդիպումներից հետո կսկսվեն երկկողմ բանակցությունները, թե երբ է նախատեսված Փաշինյան-Պուտին հանդիպումը, հստակ չէ։ Փաստացի, սա նրանց արդեն երկրորդ հանդիպումն է անցած երկու շաբաթների ընթացքում, վերջինը տեղի էր ունեցել Երևանում նոյեմբերի վերջին Հապկագատնաժողովի շրջանակներում։ Ռուսաստանի և Հայաստանի պաշտպանության նախարարներ Սերգեյ Շոյգուն և Սուրեն Պապիկյանը հաստատել են երկու նախարարությունների միջև համագործակցության հաջորդ տարվա պլանը։ Հայաստանը Հապկի մեր դաշնակիցն է և առանցքային ռազմավարական գործընկեր է Անդրկովկասում, ասել է Շոյգուն Ինտերֆաքսի փոխանցմամբ, նա նաև հավելել է. «Մենք ծայրահեղ հետաքրքրված ենք նպաստելու տարածաշրջանի կայունությանն ու և առավելագույն ջանքեր ենք գործադրում դրա համար»։ Հատուկ նշանակություն ենք տալիս Հայաստանի զինված ուժերի պոտենցիալը բարձրացնելու աջակցություն ցուցաբերելուն։ Շոյգուն և Պապիկյանը աշխատանքային հանդիպում են ունեցել Շանհայի համագործակցության կազմակերպության և ԱՊՀ երկրների պաշտպանության նախարարների նիստի շրջանակներում։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը տեղեկացրեց, որ երեկերեկոյան ժամը 20:20-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից գնդակոծել են Սյունիքի մարզի ներքին հանդ գյուղի ուղղությամբ տեղակայված հայկական դիրքերը։ Հաղորդագրության համաձայն հայկական կողմը կորուստներ չունի։ Ադրբեջանի սահմանապահ ծառայությունն իր հերթին պնդում է, թե սահմանի Զանգելանի տարածքով անցնող հատվածում երեկերեկոյան մեջբերը միջոցներ են ձեռնարկել ներքին հանդ և ծավ բնակավայրերի ուղղությամբ տեղակայված հայկական ուժերի կողմից խոշոր տրամաչափի զինատեսակներից ադրբեջանական դիրքերի շարունակական գնդակոծությանն ի պատասխան։ Միմյանց հետ դիվանագիտական հարաբերություններ չունեցող Հայաստանի և Թուրքիայի միջև կարող է հարաբերությունների նոր փուլ սկսվել՝ Բեռների ուղիղ օդային փոխադրում, բացի այդ ցամաքային անցակետի բացում, բայց օտարերկրացիների համար։ Մեծ է հավանականությունը, որ Հայաստանն ու Թուրքիան շուտով սկսեն Բեռների ուղիղ ավիափոխադրումներ անել, Ազատությանը հայտնեց Թուրքիայի հետ հարաբերություններում Հայաստանի հատուկ բանակնած Ռուբեն Ռուբինյանը։ Վերջերս նոյեմբերի սկզբին տեղի ունեցած տեխնիկական հանդիպման ժամանակ քննարկվել է այդ թվում այս պայմանավորվածության իրագործումը, և այո, հավանականությունը մեծ է, որ շատ շուտով այն իրագործվի։ Ձեզ կմնամ կոնկրետ ժամկետներ նշելուց, բայց հավանականությունը շատ մեծ է, որ շուտով դա տեղի կունենա։ Թուրքական հուրիետ Daily News-ը վկայակոչելով դիվանագիտական իր աղբյուրները գրել էր, որ մեկնարկել է Թուրքիայի ու Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման երկրորդ փուլը, և հնարավոր է, որ ամանորից առաջ արդեն սկսվեն փոխադարձ ավիափոխադրումները, ինչպես նաև բացվի Արմավիդի մարզի սահմանին գտնվող Ալիջանի անցակետը երրորդ երկրների քաղաքացիների համար։
Ռուբինյանը ժամկետներ չի նշում, բայց հիշեցնում է, որ այս քայլերի քաղաքական պայմանավորվածությունը ձեռք էր բերվել դեռ ամռանը։ Պարզապես գործնական քայլերը սկսվեցին նոյեմբերի սկզբին կողմերի տեխնիկական խմբերի հանդիպումից հետո։ Գիտեք, որ մեր երկրորդ պայմանավորվածությունը կրկին հուլիսին ձեռք բերված, երրորդ երկրների քաղաքացիների համար ցամաքային սահմանը բացելու մասին էր, և այս պայմանավորվածության իրագործումը նույնպես քննարկվել է նույնպես ինտերվյու ունեցած տեխնիկական հանդիպման ժամանակ, և դրա վերաբերյալ ինչը որ պետք է արվի հիմա, դա Մարգարեի կամուրջի վիճակի ստուգումն է, որը մոտ ժամանակներս պետք է տեղի ունենա, և այդպես առաջ կշարժվի։ 93 թվականից փակ այս անցակետի բացումն ըստ թուրքական աղբյուրի հնարավոր կլինի միայն Մարգարեի կամուրջի նորոգումից հետո։ Մինչ հայկական աղբյուրները ավելի սակավախոս են, հուրիեթը պնդում է, որ կարգավորման գործընթացի երրորդ փուլում քննարկվելու է երկու երկրների միջև ուղիղ առևտուր սկսելու հարցը։ Այժմ էլ անդրադառնանք արդեն 9.5 ամիս շարունակվող ռուս-ուկրաինական պատերազմին։ Ուկրաինան դաշնակիցներից հավելյալ օգնություն է ակնկալում օդը փակելու համար։ Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտին։ Ռուսաստանի նախագահն այսօր կրկին սպառնացել է, եթե Արևմուտքը շարունակի ռազմական օգնությունը Ուկրաինային, այդ երկիրը կոչնչանա։ На протяжении целого ряда лет Запад беззастенчиво выкачивал и эксплуатировал её ресурсы, поощрял геноцид и террор на Донбассе, фактически превратил эту страну в колонию. Մի քանի տարի Արևմուտքն անամոթաբար խլել և շահագործել է Ուկրաինայի ռեսուրսները, խրախուսել ցեղասպանությունն ու ահաբեկչությունը Դոնբասում, փաստացի վերածել երկիրը գաղութի, և այժմ ուկրաինացի ժողովրդին ցինիկաբար օգտագործում է որպես թնդանոթի միս։ Շարունակելով Ուկրաինային զենք և զինամթերք մատակարարել, վարձկաններ ուղարկելով, Արևմուտքը Ուկրաինային տանում է ինքնասպանության։ Направляя наёмников, толкает её на самоубийственный путь. Եվ ուկրաինական, եւ ռուսական աղբյուրները հայտնում են Լուգանսկի շրջանի Կրիմինայա քաղաքի մոտ կատաղի մարտերի մասին։ Այս քաղաքը Ռուսաստանի պաշտպանության հենակետն է Խարկովի շրջանից նահանջից հետո։ Երկու կողմերն էլ փորձում են իրականացնել տեղական հարձակողական գործողություններ, եւ երկու կողմերն էլ հայտնում են, թե պայքարում են միմյանց հարձակումների դեմ։ Ծանր մարտերը շարունակվում են նաեւ Բախմուտ քաղաքի մոտ։ Միաժամանակ շարունակվում են նաեւ ուկրաինական բնակավայրերի ռմբակոծումները։ Ցություններն այսօր հրթիրային հարձակման տակ էր մասնավորապես Խարկովը, ավերվել են շինություններ կան վիրավորներ։ Ուկրաինայի իշխանությունները հայտարարում են, որ կարողանում են խոցել ռուսական հրթիրների մեծ մասը, սակայն խնդրում են դաշնակիցներին օգնել ամբողջությամբ փակել ուկրաինական օդը։ Reuters-ն այսօր գրել է, թե Միացյալ Նահանգները պատրաստվում է Ուկրաինային տրամադրել 275 միլիոն դոլարի արժեղությամբ ռազմական օգնության նոր փաթեթ, որը կներառի հակաօդային պաշտպանության միջոցներ։ Պաշտոնական հայտարարություն կարող է արվել արդեն այսօր։ Ուկրաինայի նախագահն էլ ահազանգում է պատերազմական մեկ այլ սարսափելի երևույթի մասին։ Терористи свідомо намагаються залишити після себе якнайбільше смертельних пасток, закопаних ֆուգասիվ։ Ահաբեկիչները միտումնավոր փորձում են թողնել հնարավորինս շատ մահվան թակարդներ, թաղվածականներ, ականապատված շենքեր, մեքենաներ եւ ենթակառուցվածքներ։ Սա ավելի քան 170,000 քառակուսի կիլոմետր վտանգավոր տարածք է։ Սա ավելի դաժանու ստոր է, քան հրթիռային հարձակումը, քանի որ չկա հակաականային համակարգ, որը կարող է ոչնչացնել սպառնալիքի գոնե մի մասը, ինչպես դա անում է մեր հակաօդային պաշտպանությունը։ Մոսկվայի արվարձանում գտնվող առևտրի կենտրոններից մեկում խոշոր հրդեհ է այս պահին հայտնի է մեկ զոհվածի մասին։ Հաղորդումների համաձայն Մեգախիմկի կենտրոնում այս գիշեր բռնկված հրդեհի պատճառը կարճ միացումն է։ Հրդեհի տարածքը տարբեր հաշվարկներով մինչև 18,000 քառակուսի մետրի է հասնում։ Սրանք էին թողարկման թեմաները, զարգացումներին հետևեք այցելելով ազատություն.am, նաև սոցիալական ցանցերի մեր մյուս հարթակներ, լուրերի հաջորդ թողարկումը երեկոյան 6-ին է, ուղիղ եթերում այդ ժամին կհանդիպենք։